Առաջին անգամ ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը ներկայացնեք, ինչու ձեր ինքնառաջադրումը, ինչու ձեր գրանցումը մերժվեց ԿՀ-ի կողմից։ Որքանով էր այս իրավիճակը ձեզ համար կանխատեսելի, պարոն Սուքյասյան։ Նախառաջինը կանխատեսելի չէր նրա համար, որ նախորդ արդեն նոյեմբեր ամսին ես ունեցել էի համապատասխան հանդիպում իրավաբանների հետ, եւ այդ ժամանակ ինձ իրավաբանները ուղղակի հոդվածը նշել էին, որ այդ հոդվածով հնարավոր չի, որ ինձ մերժեն, որ ինձ պետք է 23-րդ հոդվածը։ Եվ ես շատ վստահ եմ, որ այդպիսի խնդիրներ չի լինի։ Չնայած տարբեր տեղերից ինչ-որ տարբեր բամբասանքին մոտ, այսպես լինում էր, երբ որ ես Հայաստան վերադարձա, լինում էին այդպիսի տեղեկություններ, որ հնարավոր է ձեզ չգրանցեն, ասում եմ, բայց ոնց կարող է չգրանցեմ, այդ զարմանում էի։ Եղել են այդպիսի զրույցներ, բայց դա հիմնավոր չէ, չգրանցեն, ինչ որ անհասկանալի տենց։ Այսինքն, ըստ էության, դուք վիճարկում եք ոստիկանության տված տեղեկանքը, ձեր անձնագրի… Ես այդքան դետալներին չեմ ուզում, հա, դետալների հետ հարաբերվում… Ձեր անձնագրի մեջ ունեցած տվյալներով, այո, նշումներով կարող եք հիմնավորել, որ իրականում դուք չեք բացակայել այնքան ժամանակ, որքանով… Ճանապարհով են գնում ձեզ հետ, դուք հարցայի ձևով եք ինձ տալիս, ոչ, ես այո, չեմ մերժում, որ ես 10-ամիս 20-որ բացակայել եմ այսպես, այո, ես բացակայել եմ, ոչ, ես բացակայել եմ այդքան ժամանակ, բայց դա չի նշանակում, որ ես պետք է չգրանցվեմ կամ ինձ պետք է համապատասխան փաստաթուղթ։ Իսկ այնուամենայնիվ քաղաքական հետապնդում համարում եք դուք։ Դե ճիշտ ասած, իսկ ուրիշ ինչ կարող եք ասել, դա ինչպես անվանել։ Իմաստը ո՞րն է, ինչի համար է դա։ Այո, գիտեք դա ինչ է, նախ առաջինը ցանկացած իշխանություն ուզում է ուժ ցույց տալ։ Ցանկացած իշխանություն միշտ ուզում է ցույց տալ, որ ես իշխանություն եմ։ Հայաստանի Հանրապետությունում դա ինչ ձևով է արվում, այլ երկրներում ինչ ձևով արվում, դա որոշակի տարբերություն կա։ Այդքան։ Այդ ամենից ելնելով, հաշվի առնելով հանգամանքը նաև, որ ձեր փոխարեն ինքնառաջադրվեց ձեր եղբայրը նույն ընտրատարածքում, Սարիբեկ Սուքյասյանը, չեք կարծում, որ նույն քաղաքական հետապնդման, այսպես ասած, զոհը կարող է դառնալ։ Ես գիտեք ինչ կա, սա կարծում եմ առիթ տվեց իրենց, որ այդպես գործեն, հա, այն, որ ես 10-ամիս 20-որ չեմ եղել, վերջինաշով դա ամենտեղ գրանցված է, որ ես այդքան ժամանակ Հայաստանից բացակայել եմ, եւ ես ինքս նույնպես չեմ մերժում դա, եւ դա հնարավոր է, որ օգտագործվեց, հա, վերջինաշով ես չգրանցվեցի, բայց Սարիբեկ Սուքյասյանը Հայաստանի Հանրապետությունում է եղել, գործել է եւ համապատասխան կարգավիճակ է ունեցել, դա Հայկոնոմ բանկի խորհրդի նախագահն է։ Ընտրություններին կարող է այդ հանգամանքը նաև խանգարել ձեր եղբորը, եւ դրա ճանապարհները կան ձեզ համար տեսանելի են, թե ոչ։ Նախ առաջինը ես ասեմ, ես չեմ կարծում, որ կխանգարի իմ եղբորը, ինչովհետեւ մենք կայացած համապատասխան համակարգ ունենք, դա ընդհակառակը դա մեզ կօգնի, եւ ես կարծում եմ, որ կլինեն ինչ-որ միգուցե լինեն մանրուներ կամ նման ցանկություն կամ նման փորձ, բայց մենք ունենք այն համակարգը, որով հնարավոր լինի այդ ամեն ինչը չեզոքացնելու կամ դիմանալու, թույլ չտալու, ես կարծում եմ, բավականին էլ կստացվի մեզ մոտ, ես խնդիր չեմ տեսնում, որ ինչ-որ անօրինականություններ լինեն։ Իդեպ չեք կարծում, որ ձեր գրանցման մերժվելու փաստը ինձ ձեր եղբոր ընտրվելու հանգամանքի վրա դրական իմաստով ազդեց։ Ես կարծում եմ, որ հասարակությունը ճիշտ է գնահատում ցանկացած մերժում, ցանկացած գործողություն, ցանկացած գործընթաց, եւ հասարակությունը ոչ թե մեկ ժամով է գնահատում, այլ գնահատում է տարիների արված աշխատանքով, մարդու տարիների դրսևորումով, թե նա ինչպես է իրեն դրսևորել, նույն ընտրատարածքում Սարիբեկ Սուքյասյանին նույնպես նույն ձևով ճանաչում են։ Նախ առաջին ես շատ ուրախ եմ, որ Սարիբեկ Սուքյասյանը գրանցվեց, որ Սարիբեկ Սուքյասյանը բացառիկ կայացած անձնավորությունը, շատ զուսպ, շատ սկզբունքային, ես կարծում եմ նույնպես պատկերացնում է
Հայաստանի Հանրապետության առջև ծագած տնտեսական խնդիրները եւ այդ բարեփոխումները, որոնք որ Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը պետք է, Սարիբեկ Սուքյասյանը նույնպես լավագույն ջատագովը կլինի։ Ես ինչպես որ կամ Խաչատուր Սուքյասյան իր եղբայրը, բարձր որ ես նույնպես իմ կարծիքը կհայտնեմ, ինձ հետ նույնպես ինքը քննարկումներ կունենա, ինչպես որ ցանկացած մասնագետի հետ։ Այս ողջ ժամանակահատվածում ձեր կապը որքանով կարողացաք պահել եւ որքանով ցանկություն ունեցաք պահել Հայաստանի հետ, այստեղ քաղաքական դաշտի ողջ գործիչների հետ։ Ես Հայաստանից հեռացա եւ ես կարծում եմ դա շատ օգուտ տվեց ինձ եւ Հայաստանին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ համապատասխան խմբերի հետ ես ներգրավեցի տարբեր վերլուծական աշխատանքներում, համակարգերի կայացման գործում, եւ այդ փորձը, որը ես ձեռք բերեցի արևմտյան իրականության մեջ, դա ոչ թե միայն ինձ համար եմ ձեռք բերել, դա ձեռք եմ բերել Հայաստանի Հանրապետության տնտեսության, քաղաքական համակարգի կայացման, հասարակության։ Ձեր բացակայության ժամանակ երբեմն լինում էին հրապարակումներ, թե դուք հետ եք կանգնել հագից, միջդեռ հակառակը եղավ, դուք վերադարձաք եւ կանգնեցիք հագի կողքին։ Իհարկե դուք այս ընթացքում շատ զուսպ եք եւ արտահայտություններ չեք անում, սա քաղաքականություն է, այս լրությունը ինչով է պայմանավորված։ Ինչի լրությունը։ Այսինքն դուք հանրահավաքին էլ շատ կարճ ելույթ ունեցաք։ Իսկ դուք ինչ եք պատկերացնում, ինչ կարգի ելույթ ունենա։ Ես կարծում եմ շատ լավ ելույթ էր, շատ հարիր էր ինձ այդ ելույթը։ Եվ ես ինքս այդքան շատ խոսելու ցանկություն չունեմ, ոչ միայն դա իմ, ոնց որ ասած, իմ ոճից մի քիչ տարբերվում է, ես այո խոսում եմ այնքան, ինչքան որ ցանկանում եմ, եւ ես կարծում եմ շատ լավ ելույթ էր, ինձ օրինակ շատ դուր եկավ։ ԱՀԿ-ի հանրահավաքին, այս վերջի հանրահավաքին նույնպես ես մասնակցել եմ, իսկ ինչու պետք է չմասնակցեմ, գիտեք ինչ կա, տարբեր ոճի քաղաքական գործիչներ կա, ես ունեմ իմ ոճը, որպես այդպիսին, եւ ես բավարարված եմ այդ ոճով, որը որ ես ունեմ։ Թե դուք ինչ կարգի գնահատականներ կտաք կամ ինձ ով եք ինձ պատկերացնում, ես ուրախ եմ, դուք կարող եք պատկերացնել կամ այլ մարդիկ, բայց ես պատկերացնում այնպես, ինչպիսին որ ես կամ։ Իսկ ինչ է նշանակում չխոսել, ես հիմա ձեզ հետ խոսելու չեմ խոսում, նշանակում է, որ ես վստահ եմ և ազատ եմ, իմ որոշումների մեջ, իմ ցանկությունների մեջ, իմ արտահայտությունների մեջ։ Հետարքիր են դրա պայքարը, մարդիկ են կարծում են, որ սրանք ընդամենը համաձայնություններ են, դրա համար էս ոչ ինտրիգային իրավիճակը պայմանավորված է հենց այդ համաձայնություններով։ Ինչպիսին են դրա պայքարը ձեր ընկալում։ Դուք որ ասեք ոչ ինտրիգային, ես շատ լավ հասկանում եմ դուք ինչ նկատի ունեք, բայց միշտ իմացեք ցանկացած ընտրության ժամանակ այդ ձեր ասած ինտրիգային իրավիճակը լինում է ընտրության բունորը, օրը եւ տվյալներ, ես որ մեկից կախված չի, եւ ես կարծում եմ բոլորն են զգուշ, բոլորը ուզում են, որ ձայներ չկործնեն, այլ ընդհակառակ ուզում են ձայներ, 20 տարվա փորձը ինչ-որ իր ազդեցությունը թողել է, եւ ասել, որ մշակույթը փոխվել, պարզ է, որ մշակույթը տարիների ընթացքում առավել փոխվում է, կամ հմտություն են ձեռք բերում, փորձը ավելի է մեծանում, դաշտում խաղացողների ցանկն է փոխվում, այլ ուժեր են սկսում։ Ձեզ համար որպես հանրապետության քաղաքացի եւ որպես հանրապետության գործարար, դաշտի խաղացողների եւ կանց ցանկը, որոնք հայտ են ներկայացրել խորհրդարանում հայտնվելու, ձեզ բավարարում է։ Ես ճիշտ ասած, ինձ բավարարում է մի այլ մոտեցում, շատ ուրախ կլինեմ, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ուժերը ունենան հակակշիռն, առանց որ հակը լավագույն հակակշիռն է, վերջին աշխով ընդդիմադիրի այդ դրոշակի ձեռքում հակն է վերցել եւ հակն է գնում։ Բայց ասում են էստաֆետը հակը փոխանցել է Բարգավաճ Հայաստան ստացությանը։ Ես այդպես չեմ կարծում, ոչ չեմ կիսում այդ տեսակետը, դա այդպես չէ, դա նույնպես քաղաքական տեխնոլոգիաներ են, որոնք որ կուզում են կիրառել։ Ձեզ համար ընկալելի է այն, որ ՀԱԿ-ը կոալիցիոն ուժերից տեսնում է մրցակից բացարձակապես հանրապետական կուսակցությանը։ Իսկ ու՞ն պետք է տեսնի։ Վերջնաշուրթ նա իշխանություն է, նա անդիմություն է, եւ դա չէ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, դուք եթե դա եք ասում, ցանկացած դեպքում միշտ իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի անդիմությունը չհզորանա, իսկ անդիմությունը անպայման հարվածում է իշխանությանը։ Հիմա թե այդ դասավորությունը ինչպիսին է, ես կարծում եմ ՀԱԿ-ը այն կարծիքին է, որ
իրական իշխանությունը դա ՀՀԿ-ն է։ Ես կարծում եմ, որ ՀՀԿ-ն քաղաքական համակարգ է եւ երկար տարիների փորձ ունեցող։ Եվ իշխանության ամբողջ պատասխանատվությունը, ընդհանրապես պատմությունը ցույց տվեց, որ ՀՀԿ-ն վերցել է իր վրա եւ նա է կրում։ Եվ դրա համար իսկ ընդդիմության պատասխանատվությունը արդեն վերջին տարիներին հակն է վերցրել իր վրա։ Ինչ որ ուրիշ հարցություն եք տեղափոխում։ Ես ուզում եմ ներողություն, որ իրականում Պարգավաճ Հայաստանի ֆորմալ իմաստով է եղել կոալիցիոն անդամ։ Լսեք, ես եթե պատասխանատվությունը ՀՀԿ-ն ինքն է վերցրել իր վրա, դա նշանակում է ԲՀԿ-ն հաճույքով տվել է պատասխանատվությունը ՀՀԿ-ին, նույնիսկ իր կատարածի եւ չկատարածի, թե ՀՀԿ-ն ինքն է ստեղծել ամբողջ քաղաքականությունը տարել ինստիտուցիոնալ առումով, երբ որ կոալիցիա է ձևավորվում, այդ ժամանակ համապատասխան կառավարության պաշտոններ, ոլորտներ տրամադրում է կոալիցիոն գործընկերներին։ Այո։ Եվ կոալիցիոն գործընկերները այդ պատասխանատվությունը նույնպես վերցնում են իրենց վրա, շարժում են առաջ։ Դա դասական տարբերակ է, որը եղել է Հայաստանի Հանրապետությունում, եւ ես ինքս դա տեսել եմ։ Եվ այո, դա այդպես է, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ ամբողջ արյուծի մեծ բաժինը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, եւ նա է ընկալվել որպես իշխանության ավելի մեծ հատվածի գրող, այսպես ասեմ։ Այդ դեպքում, եթե նախարարը թերի է աշխատել, լավ պատասխանատվություն պետք է կրի նրա աշխատանքի համար կառավարության ղեկավարը, վարչապետը, թե պետք է կրի այն կուսակցությունը, որի պորտֆելը տվյալ նախարարը։ Ես կարծում եմ երկուսը հավասար, որովհետև կառավարության ղեկավարը պատասխանատու է ամբողջ կառավարության գործունեության համար, իսկ կուսակցությունը այն անձի համար, որ գործուղել է այդ պաշտոնը։ Այն կուսակցությունից, որ նա գործուղել է, կուսակցությունը նույնպես պետք է ուսումնասիրի, արդյոք այդ նախարարի վատ աշխատանքը իրենց կուսակցության վրա համապատասխան բացական չի ազդում, եւ այդ դեպքում նրանք նույնպես պետք է որոշում կայացնեն։ Իսկ ասում եմ, երկուսի իրավունքը, կայև կառավարության ղեկավարը կարող է հրաժարվել նման նախարարից եւ կուսակցությունը, որը որ գործուղել, դա նույնպես դասական տարբերակ։ Դուք Հայազգային կոնգրեսի անդամ եք եւ Հայազգային կոնգրեսին վերջերս որոշ քաղաքական գործիչներ սկսում են մեղադրել այն բանում, որ ներքին պայմանավորվածություն է ձեռք բերել Վարգավաճ Հայաստան կուսակցության հետ եւ գնում է ՀՀԿ-ի դեմ։ Հաշվի առնելով այն փորձը, որը որ ես ունեմ, ես կարծում եմ ներքին պայմանավորվածություններ չի լինում այդպիսի, այդպիսին չկա ներքին պայմանավորվածություններ, ընդհանրապես ժամանակը եւ իրավիճակն է թելադրում ընդհանրապես գործողությունների տրամաբանությունը։ Եվ ես կարծում եմ, միջև ընտրությունների օրը այդ ժամանակահատվածը ամեն ինչ իր տեղը կբերի։ Եթե այս ընտրություններն ավարտվեն ձեր հաղթանակի երկով, այսինքն Պարսուկյանն ընտրվի ազգային ժողովի պատգամավոր, ո՞րն է լինելու ձեր հաջորդքայը։ Նախ առաջինը Սարիբեկ Սուկյանը, այն ինստիտուտը, որը որ աշխատել է ինձ համար, այն մասնագետները, որոնք որ ինձ հետ են եղել, այդ մասնագետները միանգամից կաշխատեն արդեն Սարիբեկ Սուկյանի համար։ Ես այն փորձը, որը որ ունեմ, եթե գնահատվում է այդ փորձը ինչ որ մի աստիճան, այդ փորձը նույնպես կփոխանցվի։ Եվ ես ինքս մի բան պայմանավորել եմ արդեն Սարիբեկ Սուկյանի հետ, որ երբ որ ես հնչեցրեցի, պետք է մի ոլորտ լինի զրոյական հարկում, այդ փաթեթը արդեն պատրաստ է եւ նա համաձայնվել է, որ ազգային ժողովում հայտնվելուց ցանկացած ուժի հետ բանակցի, մենք հիմնավորենք համապատասխան լսումներ իրականացնենք, որպեսզի կարողանանք դա իրականություն դարձնել, այդ օրենքը ընդունվի։ Դուք այս ընթացքում Հայաստանում չեք եւ ձեր ամբողջ աշխատանքը կառավարում էր, համակարգում էր ձեր եղբայրը։ Հիմա եթե ձեր եղբայրը գնում է խորհրդարան, չի ստացվում արդյոք վերադառնանք։ Այդ որոշումը դեռ կայացված չի, ընտանիքով պետք է այդ որոշումը կայացնենք, հետո ես պետք է ցանկանամ, ես դեռ չգիտեմ ինչ կարող եմ ցանկանում։ Այսինքն ինչ է պետք ձեր ցանկանալու համար։ Ես դեռ չգիտեմ ինչ է պետք, ես չգիտեմ դեռ այդ որոշումը կայացված չի։ Չգիտեմ, այդպես դեռ որոշում կայացած չի, այդ թեման դեռ չի քննարկվել ընտանիքում, որտեղ ես նույնպես պետք է ինք կարծիքը հայտնեմ։ Ես ինչպես եմ պատկերացնում, եթե պետք է ասեմ դրական կողմերը եւ ասեմ ամեն ինչ, այդ քննարկումը կլինի դրանից հետո, արդեն ես կարծում եմ մամուլը կտեղեկանա։